Արմեն Չարչյանը կշարունակի մնալ կալանավորված Իզմիրիյան բժշկական կենտրոնի տնօրեն Արմեն Չարչյանի գրավով ազատ արձակելու միջնորդության քննությունը հետաձգվեց։ Դատավոր Վահե Միսակյանը քիչ առաջ որոշում կայացրած Պաշտպանական Կոգմի միջնորդությունը քննել գործով եական հանգամանքները բարձելուց հետո։ Սա նշանակում է, Չարչյանը կշարունակի մնալ կալանքի տակ։ Հիշեցնենք, սեպտեմբերի 25-ին Չարչյանի առողջության վատթարացման հիմքով հրատապ դատական նիստեր նշանակվել։ Վարդահաշենքը ԿՀ-ում պրոֆեսոր Չարչյանի առողջական վիճակը ըստ պաշտպանական կ Օրեր առաջ ինչը պայմանավորված են նրա մոտ արկա շաքարային դիաբետով նա տեղափոխվել էր Խանաքեր Զեյթուն բժշկական կենտրոն։ Պնդում եմ, արմեն Չարչանի մոտ ախտորոշված հիվանդությունն առհամատեղելի է կալանավորման հետ եւ պրոֆեսոր Նոր Արաճ պետք է ազատ արձակվի։ Հայտարարել էր աջպան Էրիկ Ալեքսանյանը հիշացնենք, որ նախընտրական 400.000 շահի ժամանակ հրաπαրակվել էր զայնագրություն, որում Իզմիրիլյան բժշկական կենտրոնի տնօրեն Արմեն Չարչյանը հունիսի 18-ի առավոտյան աշխատակիցների հետ հանդիպմանը հորդորել էր, որ բոլոր աշխատակիցները ապարտադիր կարգով մասնակցեն ընտրությունների զայնագրության հրաπαրակումից հաճվад ժամերի ընթացքում ՀԿԾ-յում հարուցվել է քրեական գործ, հհ քրեական օրենսգրքի 154 կետ 2-րդ հոդվածի 4-րդ մասի 2-րդ կետի հատկանիշներով Մեր ա քննիչ քրյական դատարանը դատավոր Ռուբեն Մխիթարյանի նախագահությամբ որոշում էր կայացրել բավարարել գլխավոր դատախազության ողոքը եւ Հայաստան Դաշնքի անդամ Իզմիրիլյան բժշկական կենտրոնի նախկին տնօրեն Արմեն Չարչյանին կրկին կալանավորել։ Տիգրան Թորոսյանի պայթեց նոց ցուցմունքը Քոչարյանը Զանգեծ եւ ասեց Մինչև մարտի 1-ի հայտնի իրադարձությունները նույն թվականի փետրվարի 19-ին տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետության նախագահի ընտրությունները եւ ընտրություններին մասնակցել են երեք Տեխնացուներ. Հայաստանի Հանրապետության Կուսակցության կողմից առաջադրված Տեխնացու, այնժամանակվա Հայաստանի Հանրապետության վարչապետ Սերգե Սարկսյանը, ինքն է առաջադրված Տեխնացու ՀՀ առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը եւ օրինաց երկրի կուսակցության Տեխնացու Արթուր Մաղդասարյանը, ինչպես նախորդ ընտրություններում այնպես էլ 2008 թվականի նախագահական ընտրությունների ժամ 19-ին կայացած նախագահական ընդությունները եւ կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշմամբ հաղթող է ճանաչվել Սերսարսյանը, որը իմ հիշելով հավակել էր ընտրողների ձայների 50% -ից մի քիչ ավելի։ Ձեր ընտրությունն է արմիջապես հետո, երբ կենտրոնական ընտրական հանձնաժողովը հրաπαրակեց ընտրությունների սկզբնական տվյալները, որոնց համաձայն հաղթող էր ճանաչվել Սերսարսյանը, Լևոն Տերեփետրոսյանի թիմակիցների հետ սկսեց բողոքի ակցիաները, որոնք տեղի էին ունենում ազատության հրաπαրակում։ Հրաπαրակում հանրահավաքներից բացի տ ժամանակ հայտարարում են որ ընդություններում հաղթող ճանաչված Լևոն Տեր-Պետրոսյանը ոչ թե Սերժ Սարգսյանը եւ եթե հաղթող են ճանաչել Սերժ Սարգսյանին ապա կատարվել են կեղտիքներ ուստի դիմումներ էին այս կապակցությամբ ներկայացել կենտրոնական ընդդրական հանձնաժողով Իմ հիշելով Լևոն Տեր-Պետրոսյանի շարժմանն էին միացել նաեւ մի քանի աջակցամարներ Սերյան Սարոյանը, Կարապետ-Կարապետյանը, Մանվել Ղազարյանը, Արմեն Մխիթարյանը, Հրանտ Գրիգորյանը, Միածնիկ Մալխասյանը, Սասուն Խաչատրյանը լոգայիկ Մելքոնյանը Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ նախ կարուսուղական առաջարկությունների համար։ Եվ իհարկե, ճիշտացանք մեկ պայմանավորվել ենք, որ այսօրվա քննարկումը տեխնիկական բնույթի գրելու, բայց հանչել են մտքեր, որոնց սուղակի չանդրադառնալը կարող է սխալ տպավորություն թողնել մեր գործընկերների կողմից հարցած մի շարք հարցեր, եւ ես ուզում եմ համ պայման դրան անդրադառնալ։ Առաջինը անվտանգության համագործքի հետ կապված։ Հայաստանի Հանրապետության անվտանգության համագործքի հետ կապված։ Ինչպես ապատերազմից առաջ, այնպես էլ ապատերազմից հետո Հայաստանի Հանրապետության արտաքին անվտանգության համակարգը փոփոխություն չի կրել։ Եվ այդ համակարգը հիմնված է եղել նախ եւ առաջ հայ ռուսական համատեղ զորախում եւ հավաքական անվտանգության Կովկասյան տարածաշրջանում հակաօթային պաշտպանության համատեղ համակարգ ունենալու մասին։ Իմ աւրա։ Ես այս, այս ամբոնից մի քանի անգամ առիթ ունեցել եմ ասելու։ Օրինակ Բոլոր այն մարդիկ, ովքեր փորձում են ի ցույց դնել, թե միշարկացված որոշումներ անվտանգության նոր սպառնալիքներ են ստեղծել, օրինակ Սյունիքի մարզի համար, նրանք ուղղակի իրավիճակը խորը չեն գնահատում, որովհետև իրականում ծեղի ունեցել հակարակը։ Որովհետև բոլոր սահմանների պաշտպանությունը Հայաստանի Հանրապետության Այժմ իրականացվում է ինչպես իմիջայինից պատերազմից առաջ։ Հայ ռուսական համատեղ զորախմբի ուժերով եւ ջանքերով։ Բայց դա չի ճանաչվում, որ պարտադիր բոլոր տեղերում պետք է համատեղ այսպես ասած մարտական դիրքեր կամ ոստեր դրված լինեն։ Գործուն ունի պայմանագիր, եւ եթե կա անհարաժեշտություն, ես կարծում եմ, ես հասկանում եմ, որ կանհարաժեշտություն, առաջիկայում ես արդե դունենամ, ճիշտ է այդ պայմանագիրը նաեւ հարաբերապաց է։ Հարցնչեց Սյունիկի անվտանգության 102 ռազմաբազայի վերաբերյալ։ Ես կարծում եմ, որ դա գաղտնիկ չի, որ Սյունիկի մարզում ռուսական 102-րդ ռազմական բազայի երկու նոր հենակետ է հիմնադրվել եւ այդ նոր հենակետերի հիմնադրումը լրացուցիչ մի երաշխիք է Սյունիքի մարզի եւ ընդհանրապես Հայաստանի հarapետության անվտանգությունը ապահովելու համար։ Սա շատ կարեւոր արձանագրում է։ Այս նախքինում էլ անդրադառնալով ասել եմ, որ քննիրը այն է, որ այն անվտանգային այն համակարգը, որը մենք ունեցել ենք եւ ունենք, այդ անվտանգային համակարգը տարածվել է Հայաստանի Հանրապետության սահմանների վրա։ Իսկ որոնք են այդ սահմաններ, սահմանների նկարագրությունը տվել է Հայաստանի ազգային ժողովը 2010 թվականին ընդունված վարչա-տարածքային բաժանման մասին օրենքով։ Հիմա այս դար<li> ու մարտի կան Ովքեր թմբկահարում են, թե ինչիա, Հայաստանի հանրապետության սահմանը էտեր։ Եվ ինչո՞ւ է Շուրնուխին հաջորդում Ադրբեջանը։ Պատ այդ մարտիկ հիմա կապ քրտինքի մեջ ճանկերեն գործադրում, որ սահմանը այդտեղ ֆիքսած մարդկանց համամասնական ցուցակներում տեղ զբաղեցնեն։ Բայց մեկը կար է տրամբանություն ինձ բացածրի։ Շատ կարևոր հարց ա բարձացվում։ Կապիտալիզացնել հեղափոխության արդյունքը Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացում։ Իսկ ինչքանով է դա հնարավոր։ Ես գիտեք ինչ, կա մի մոլորություն, եւ այդ մոլորությունը բարձրաձայնում են նույնիսկ פורצառու մարդիկ օրինակ ասվում է եւ այդտիսի տես տպավորություն կա որ այ բանակցային գործընթացում ով կառուցողական մոտեցումը ցուցաբերում նա ճնշումների չի ենթարկվում իսկ ով ապակառուցողական մոտեցումների է արժանանում նա ճնշումների է ենթարկվում եկեք նայենք այս